Ինչ վերաբերում է այն մշտական հանձնաժողովներին, որոնց նախագահները չեն ընտրվել, ըստ այդմ, համաձայն կարգի, ես այժմ ձայնը տալիս եմ Ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանին, որպեսզի պարոն Կարապետյանը հայտնի տվյալ հանձնաժողովներում իրենց թեկնածուների ներկայացման մասին։ Խոսքը ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովն է, տարածքային կառավարման եւ շրջակա միջավայրի պաշտպանության հարցերի հանձնաժողովը եւ եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովը։ Պարոն Կարապետյան, դուք կարող եք կամ առաջադրել առանձին-առանձին, կամ կարող եք միանգամից հիմա մեկ ելույթով երեքին էլ առաջադրումը անել, հետո մենք ըստ կարգի քննարկումը կիրականացնենք։ Շատ լավ, առանձին-առանձին կանենք, կարծում եմ քվեարկությունն էլ այդպես կանենք։ Ֆինանսական եւ բյուջետային հանձնաժողովի նախագահի պաշտոնում առաջարկում ենք Լիանա Մանուկյանի թեկնածությունը։ Կարելի է։ Հարգելի գործընկերներ, միանգամից խնդրում եմ տեղեկացնեք, թե ով կներկայացնի Լիանա Մանուկյանի կենսագրականը։ Հայկ Պարմանյանը կներկայացնի Լիանա Մանուկյանի կենսագրականը, նաև կուզենամ գործընկերներին հայտնել, որ քանի որ նախորդ հանձնաժողովի մեր առաջարկած նախագահները չեն ընտրվել, կարծում եմ, որ խնդիրը նրանում է նաև, որ մենք լավ չենք կարողացել, ժամանակ չի եղել խորը եւ համապարփակ ներկայացնել մեր հանրությանը, թե ովքեր են, այդ իսկ պատճառով մենք գնում ենք այն ճանապարհով, տեղեկացնում եմ ընդդիմադիր մեր գործընկերներին, տեղեկացնում եմ իշխանական պատգամավորներին, որ մենք ամբողջությամբ օգտագործելու ենք ելույթների հնարավորությունը, որպեսզի հանդես գանք հայտարարություններով եւ հարցերով։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Կարապետյան, շնորհակալություն պարզաբանման համար։